Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանի հրամանով 24 ժամյա ուժեղացված ծառայության անցած ոստիկանության ստորաբաժանումներ նորվա կտրվածքով սեփականության դեմ ուղղված հանցագործության մի քանի դեպք են բացահայտում։ Միայն դեկտեմբերի լույս 27-ի գիշերը ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողները սեփականության դեմ ուղղված հանցագործության 2 դեպք են բացահայտել։ Բաժնի անչափահասների գործերով եւ ընտանեկան բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները Թումանյան փողոցում նկատել են մի երիտասարդի, որը երկաթե ձողով փորձել է բացել փողոցում գտնվող սրճարաններից մեկի մուտքի դուռը։ Երիտասարդը ոստիկաններին տեսնելով փախել է, բայց ոչ շատ հեռու։ Հետապնդած ծառայողները նրան բռնել են Թումանյան Փարպեցի փողոցների խաչմերուկում ու կասկածանքով բերման ենթարկել ոստիկանության կենտրոնական բաժին։ Խոսքը դիտավորության պարոշությանը ծանր վնաս պատճառելու մեղադրանքով դատապարտված եւ նոյեմբերի 6-ին համաներման ազատ արձակված Սերյոժա Սարգսյանի մասին է։ Բերման ենթարկվածը 20 տարեկան է, բնակվում է Մայրաքաղաքում։ Հանցագործության գործիք երկաթե ձողնառ գրաված է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողներն էլ դարձյալ Թումանյան փողոցում գիշերային շրջիկ ծառայություն իրականացնելիս նկատել են մի տղամարդու, որը պտտուտակահանով փորձել է վնասել փողոցում տեղադրված վճարային տերմինալներից մեկը։ Նրան ևս ոստիկանները բռնել ու կասկածանքով բերման են ենթարկել բաժին։ Խոսքը դարձյալ Երևանաբնակ 33-ամյա Արսեն Արսենյանի մասին է։ Դեպքի հանգամանքները պարզվում են, կատարվում է նախաքննություն։